Համագործակցության շարունակությունն է, որտեղ շրջանառվող լուրերի Արանրանյանը մոտորելիս պաշտոնական կառավարությունը։ Կառավարությունը պաշտոն չի ստանալու Արանրանյանը, սուտ են այդ լուրերը։ Դաշնակցությունը կոալիցիա չի մտնելու, սուտ են այդ լուրերը։ Բայց ես չեմ հասկանում ամեն անգամ այդ հարցը այնքան կարևորելը, որ որևէ մի դաշնակցական որևէ տեղ աշխատանքի է ընդունվում։ Այսինքն ինչ, եթե մենք ընդդիմություն ենք, ուրեմն պետքա որևէ տեղ չհարաբերվենք իշխանությունների հետ, իսկ դա նշանակում է նաև պետության մեջ չմտնենք։ Պետությունը եւ իշխանությունը դուք այդ հարցով նույնացրել եք։ Արդեն ինքներս էլ չենք հասկանում, որ ջուր ենք լցնում ջրաղացին բոլոր նրանց, ովքեր պետությունը եւ իշխանությունը նույնացնում են։ Մի բան է պետության մեջ պետական պաշտոն ունենալ, մի բան է իշխանությունների հետ իշխանություն ունենալ եւ այդ իշխանությունը գործադրել, իրականացնել։ Դա տարբեր բաներ են։ Դե որ այտենց է բոլոր այդ հանեք են անձանց անունները, ովքեր ընդդիմադիր դաշտում են եւ որևէ տեղ պետական պաշտոն ունեն, աշխատում են։ Պահանջեք բոլորին դուրս գալ այդ պետական պաշտոններից, դա ճիշտ կլինի։ Ոչ, ես էլ գիտեմ, որ կան, բոլոր տեղերում էլ կան, այդպես չի, որ չկան։ Եթե ձեզ թվում է, որ մյուս ընդդիմադիր կուսակցություններից որևէ մեկը պետական պաշտոնյա չի, որևէ մի պաշտոնում չի աշխատում, առավելևս երբ որ դուք համարում եք, որ Հայաստանում չի կարող որևէ մեկը ընդհանրապես որևէ տեղ աշխատել, եթե իշխանությունների հովանավորությունը չունի, ինչպես ընդդիմության որոշ գործընկերներ դա պնդում են, այդ նշանակում է, որտեղ աշխատում է, ունի իշխանության հովանավորությունը։ Աբսուրդի մեջ եք հայտնվելու, եթե ցանկը վերցնեք նայեք։ Այսինքն ինչ, սա ես բխում է, որ մենք որպեսզի ապացուցենք, որ հենց մաքրամաքուր ընդդիմություն ենք, դի ոչ մի տեղ չառնչվենք պետության հետ, որևէ տեղ պաշտոն չունենք, որևէ դաշնակցական կամ ընդդիմադիր որևէ գործիչ ու թողի ես երկրից գնա, հա։ Մենք դրա դեմ ենք պայքարում, հարգելիներս, մենք ընդհակառակը ուզում ենք, որ բոլորը դեռ կարողանանք պետության մեջ լինել, աշխատել եւ ստանալ պետության հովանավորությունն ու աջակցությունը։ Այդ ենք ուզում անել։ Դրան հակառակ ո՞նց եմ ես մտածելու ու հասնեմ իմ նպատակին։ Չի կարող քո միջոցները չհամապատասխանել քո նպատակին։